Ինչ ես կարծում, քո քաշային կարգում դու կարող ես լինել լավագույնը? Խիչ եմ կարծում ու քայլ-քայլ փորձում եմ հասնեմ այդ աստիճանին։ Մենամարտում եմ, մարզվում եմ իմ քաշային կարգում լավագույնների Ալբեր Ղազարյանի հետ, Սերգե Հարությունյանի հետ, Համլետ Գրիգորյանի, փորձում եմ նրանց օգնությամբ դառնամ այդ լավագույնը։ Վաղվա մենամարտից անմիջապես հետո ինչ կասեիր ինքդ քեզ? Երբեք չհանձնվես, նպատակ ունես եւ պետք է հասնես ցանկացած ինչ խնդիրն է լինի, պետք է հաղթահարես եւ հասնես արդյունքին։